Սարգսյան ջան, թող մարզպետը գա մեզի պատասխան տա, մարզպետը ավելի լավ կիմանա վերևների հետ ոնց կապ հաստատի, գան մեզի կապ տան։ Չունենք մարզպետի համարը, մեկն ու մեկը զանգի այս գործի հետ, ընդհանրապես ոչ մեկ։ Դաժե քննչականը կապ չունես գործի հետ։ Քննչականի դիմացն ենք, մեկ եկավ պատասխան ասեց քեզի։ Էսի մի մարդ է ասել, մի մարդ։ Մի մարդ է ասել, այդ մարդն էլ ոչ մի բան չի ուզում անի, որովհետև դու Գագիկ Ծառուկյանի աջակից ես, դրա համար էլ սոված ես ուզում, ուզում եմ որ սոված մնա։ Դու միշտ էլ մնալու ենք իր աջակիցը։ Միշտ էլ մնալու ենք, այո։ Ու սոված չենք է մնալու։ Փագեն ուրիշ տեղ է բացվելու։ Որ մի ծնողը կուզի իր երեխան առանց լուսմուտքի տանի։ Այդ երեխուն հետաքրքիր է դու աշխատում ես, թե չես աշխատում։ Կապ կա Սարգսյան ջան մեկի։ Մենք ձեզի նորից եմ ասում։ Մենք ձեզի սիրում հարգում ենք։ Ընդհանրապես մենք էլ չենք ուզում, որ ճիշտ ասած դուք ստեղ ելնեք։ Մեզ էլ հաճելի չի։ Ուղղակի ուզում ենք ինչ որ մեկը գա մեզի պատասխան տա։ Համ դուք ձեր գործին գնաք, ուրիշ հազար ու մի գործեր ունեք, ձեր գործերով լինեք, համ էլ մենք մտնենք սիրուն գործարանը բացեն, աշխատենք, համ էս պետությանն է ամեն ինչին պետք ելնելու, համ ժողովուրդը հանգիստ արդեն իր բնական հունով էթա գործի գա, համ էլ մենք հասկանանք ի վերջո իսկականից ինչ է ալնելու։ Վաղը մյուս օրը, որ ասում են կամ չգիտեմ, էս որ խոսում ենք այսքան, մեկ-մեկ տակը անհասկացող լիքը կոմենտներ, գրողներ կա, ասում է գնացեք սահման պահեք։ Դե չգիտեն այ ոչխարներ, որ մենք սահման ենք պահում, դուք ուր եք ելել вообще ընդհանրապես։ Ակերը գրում են։ Հիմա որ ես խորանամ, շատ բան կխորանամ։ Իմ աղբորս տղան որ կռվե զոհվել է 4 մեկն ու մեկը եկել է մեր դուռը ծեծել, ասել է զոհված է երեխա ունենք ձեզի օգնենք։ Կա տես բան։ Մենակ մի մարդ ա եկել որ օգնել է, ես լավ գիտեմ այդ մարդու ով է։